Ես այդ մեղադրանքը ընդունում եմ եւ դա նորմալ մեղադրանք է։ Ասում է բուրկի գողանա, չէ՞, մարդ կոնկրետ հենց այդ պահը որ դուք տեսաք էդ էլի, ասում է հիմա մի բուրկի գողանամ, ինձ անպայման կգան, ինչ-որ հարցեր։ Հա, որտեղ ինքը որ բուլկի գողացողը, ինքը մաֆիոս չի։ Ստեղ ամբողջ խնդիրը։ Բուլկի գողացողը մաֆիոս չի, բայց մաֆիոզ այն որ ես ասում եմ մենք պետք է ի վերջո առերեսվենք, որ մենք այդ թվում 8 տարի պայքարում ենք մաֆիայի դեմ։ Եվ այդ մաֆիան ես ասում եմ, 8 տարի է պայքարում եք։ Բայց պայքարում ենք, բայց կարևորը որ բա ինչ հանձնված լինենք, մաֆիայի հետ բարիշած լինենք, մաֆիայի հետ սերտաճած լինենք։ Չէ, բացարձակ։ Մենք պայքարում ենք։ Չէ, ուրիշ բան էին ասում, ու ես հիմա եթերում անկեղծ ասեմ, ասում էին պայքարեք ամեն գնով։ Ամեն գնով։ Այդ շատ կարևոր հարց է։ Ոչ, հենց ամեն գնովը կվնասի ամեն ինչին։ Ճշգրիտ։ Ամեն Այդ ամբողջը, այո, այդ ամբողջը։ Ես մարդը մի քաղաքացի Կասմա Սայաթնովայի խոսքերով ասեմ, ինչ ասեց, մեջբերում արեց, հակավորեց արտադատի, ասում եմ եղբայր, շատ լավ է, Սայաթնովան ասել է, բայց պրոբլեմն է նա, որ պրոբլեմը չէ լի, իրողությունն է նա, որ հիմա կա իշխանությունների փոխզսպման եւ հավասարակշռման մեխանիզմ։ Այն ժամանակ ով որ ղեկավար էր համ դատավոր էր, համ դատախազ էր, բայց հիմա տենց չի, բա մենք ժողովրդավարական պետություն ենք կառուցում։ Եվ մենք առաջինը գնում ենք այդ չվնասելու սկզբունքով։ Բա հիմա մենք ինչ բանով այդ ցանկացած գնով ինչ որ բաներ անենք, հետո գնան եվրոպական բաներով արդարանան ու այս պետության գլխին հակարտել կա։ Որ անես այդ բաները արդյունքում կարող է որոշ ժամանակ հետո չլինի մի փաստում բաներ, հակարտելն է, որ սկսես անել այդ բաները հանուն լավ բանի։ ու հետո շարունակես։ Հետո դու դառնում Հետո շարունակես։ հրեշին ինչի դեմ պայքարում։ Բայց նույն մարդիկ ասելու են, բայց չպիտի անեիք։ Հələ այդ մի կողմ է մարդիկ ասում, բանոց կարելի է տես Այդ հələ մի կողմ մարդիկ ինչ կասեն, բայց բանը կփչանա, դրված նպատակը եւ որ կլինի նույն կոնտրաստ աշխատը։